հետաքրքրությունները, որովհետև դեռևս անցյալ տարի, երբ նոր քննարկվում էր Ստամբուլյան կոնվենցիայի վավերացման հարցը, ինչպես ես, այնպես էլ ՎԵՏՕ շարժման շրջանակներում մենք ահազանգում էինք այս խնդիրների մասին, որոնց այսօր արդեն բախվում ենք։ Տեսեք, իրականում խոսքը չի վերաբերում առանձին կետերի բացերին, խոսքը վերաբերում է համակարգային լուրջ խնդիրներին, որոնք որ ունեն այս չափորոշիչները։ Փաստացի մենք գործ ունենք գաղափարական փոփոխության հետ, կրթական ոլորտի արմատական փոփոխության հետ, որը պարունակում է ազգային անվտանգության լուրջ վտանգներ։ Կուզեմ մի փոքր մանրամասնել ինչի մասին է խոսքը։ Առանձին մասնագետներ մենք տեսնում ենք այսօր, որ օրինակ նույն հայոց պատմություն, հայ գրականություն, որը վերափոխել են որպես գրականություն Մարենի եւ այլ առարկաների մասով, ներկայացնում են այդ չափորոշիչների բացերը առանձին առարկաների մասով։ Սակայն երբ մենք դիտարկում ենք համակարգային, մենք տեսնում ենք, որ կան մի քանի թեզեր, վտանգավոր թեզեր, որոնք կարմիր թելի նման բոլոր առարկաներում ներդրված են։ Ինչի մասին է խոսքը։ Առաջին հերթին դա ազգային մտածելակերպի արմատախիլ անելն է, այսինքն ամբողջովին համված է ազգայնական կրթական մոտեցումները, եւ երկրորդը ներդրված է սեռականության մասին չափից շատ ինֆորմացիա, որը հանգեցնում է վաղ տարիքից երեխաների մոտ սեռական ցանկության առաջացման։ Իդեպ այստեղ նշեմ, որ խոսքը չի վերաբերում ինչ որ առանձին կետերին, օրինակ նույն կենսաբանության առարկայում ներառված որոշակի կետեր, մենք գիտենք, որ մի քանի օր առաջ փոփոխվեցին, ավելի բարձր դասարաններ տարվեցին, բայց դրանով հարցը լուծում ամենևին չի ստանում, որովհետև մենք գործ ունենք համակարգային եւ երկար տարիներ շարունակ մշակված ծրագրի հետ, որը հիմնականում ներդրվել է հենց Սորոսի հիմնադրամի ջանքերի շնորհիվ եւ մշակվել է, հա։ Այս մասին ավելի մանրամասն կխոսենք, այո, կանրադառնանք, եւ ուզում եմ նաեւ ծնողները ուշադրություն դարձնեն, որ այն մտածելակերպը, որ այսօր ներդրված է այս նոր կրթական չափորոշիչներով, կոտրելու է ծնող երեխա կապը, այսինքն ինչ որ մի պահից սկսած, եթե ներդրվեն այս չափորոշիչները, ծնողը այլևս որևէ իրավունք չի ունենալու իր երեխայի նկատմամբ։ Հա, մենք գործ ունենք մի շատ վտանգավոր ծրագրի հետ, որի իրագործման պարագայում մենք այլևս ոչինչ չենք կարող անել, նույնիսկ եթե այն գործի 1 կամ 2 տարի։ Հա, ես մի փոքր ուշ երևի կբացատրեմ, կմանրամասնեմ ինչի մասին է խոսքը։ Այս խնդրին բախվել են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, միջազգային փորձին էլ կանդրադառնանք, եւ այսօր մենք տեսնում ենք, որ նույն այդ երկրները, որոնք շատ ավելի շուտ ներդրել են այս մոտեցումները, այսօր այնտեղ փորձ է արվում դա հանել, ինչը ցավոք ես չգիտեմ ինչքանով կստացվի, սակայն այսօրվա դրությամբ մենք տեսնում ենք, որ այդպես էլ չի ստացվում, որովհետև արդեն մեծացել է սերունդ, որը այդ գաղափարախոսության կրողն է, եւ հանել դա գրեթե անհնար է, եթե հնարավորը լինի, շատ երկար պրոցես է տևելու։ Տեսեք, խոսեցինք նոր կրթական չափորոշիչների մասին, այնը թե ովքեր են կազմել, փորձենք հասկանալ, ովքեր են կազմել եւ ովքեր պետք է կազմեին իրականում, որովհետև ինչպես գիտենք, շատերը խոսում են, որ հա կապ ունեն ադրբեջանական, թուրքական, այսպես ասած, ինչ որ կազմակերպությունների հետ, փորձենք հասկանալ դա ինչ էր իրենից ենթադրում, ովքեր էին այդ մարդիկ։ Տեսեք, մարդիկ, ովքեր այսօր ակտիվոր են ներգրաված են այդ կրթական նոր չափորոշիչների կազման process-ում, ինչպես իրենց դեմքով, այնպես էլ ավելի թաքնված կան մարդիկ, ու մենք չենք տեսնում, հա, սակայն այդ մարդիկ ակտիվորեն ազդում են այդ նոր չափորոշիչների վրա, այդ բոլոր մարդիկ սերտորեն կապված են Սորոսի բաց հասարակության հիմնադրամների հետ։ Նրանք մարդիկ են, ովքեր մասնակցել են մի շարք ծրագրերի, թուրքասիրական, ադրբեջանասիրական կեղծ խաղաղասիրության քարոզների, հա, այսինքն մարդիկ, ովքեր ավելի շատ ծառայում են թշնամական պետությունների շահերին, կամ Հայաստանի շահերին։ Ինչով է սա վտանգավոր, փորձենք հասկանալ, եւ նաեւ ուզում եմ ասել մեր դիտորդներին, որ խոսքը չի վերաբերում նրան, որ մենք պետք է ագրեսիա քարոզենք, ոչ, բայց երբ մենք նայում ենք նույն Թուրքիայում եւ Ադրբեջանում հայասիրության քարոզչությամբ զբաղվող մարդիկ չեն կարող նույնիսկ դպրոցում տնորեն աշխատել, ես չեմ խոսում կրթական չափորոշիչների մշակման մասին, այսինքն այստեղ մենք գործ ունենք ազգային
տարի ամրապնդման հետ, հա, մեր թշնամական պետությունում եւ մեր պետությունում տեսնում ենք, որ մարդիկ, ովքեր քննադատում են ազգայինը, այդ մարդիկ, ովքեր այսօր մշակում են այս չափորոշիչները, տարբեր զեկույցներում, ուսումնասիրություններում հանդես են եկել ազգային ավանդույթների, ազգային մտածելակերպի այսպես ծաղրական եւ թշնամական քարոշչությամբ, եւ փոխարենը նրանք քարոզում են թերքասիրություն։ Մենք լավ գիտենք նույն Լարա Ահարոնյան, Ասիա Խաչատրյան, հա, ինչ որ մարդիկ, ովքեր սերտորեն կապված են Սորոսի հիմնադրամի հետ, եւ վստահել նման մարդկանց մեր երեխաների կրթությունը, դա ուղղակի ազգային անվտանգության սպառնալիք է։ Սա է հարցը։ Նույնը սեռականացման թեմայի վերաբերյալ, այդ մարդիկ ակտիվորեն քարոզում են ԼԳԲՏ անձանց քարոշչությամբ են զբաղվում, ես այստեղ իրավունքներ չեմ ուզենա նշեմ, համայնքի պաշտպանն են, պաշտպանելն էլ է շատ չակերտավոր, որովհետև այդ մարդիկ ավելի շատ օգտագործում են նույն ԼԳԲՏ համայնքին իրենց սեփական շահերը առաջ տանելու համար, նրանք օգտագործում են նույն միասեռականներին, տրանսգենդերներին, նրանք բարեզբուն իմաստով օգտագործում են եւ առաջին հերթին իրենք են խախտում այդ մարդկանց իրավունքները։ Գիտեք, որովհետև մեկ այլ բան է նույն կանանց մասով, հա, վերցնենք այդ մարդիկ, օրինակ կանանց եւ ԼԳԲՏ համայնքին դիտարկում են հավասար հարթության մեջ։ Այո, ֆեմինիզմը մի փոքր այլ կերպ է ներկայացվում, խեղաթյուրված են ներկայացնում նույն կանանց իրավունքները այդ մարդիկ, ովքեր իրանց հրճակել են կանանց իրավունքների պաշտպաններ, իրենք առաջինն են խեղաթյուրում եւ կանանց ստորադասում, երբ կնոջը դու իրավունքների տեսանկյունից չես հավասարեցնում տղամարդու իրավունքների հետ, այլ հավասարեցնում ես օրինակ ԼԳԲՏ համայնքի իրավունքների հետ, դու այդ պահից սկսած այլևս իրավունք չունես խոսես կանանց իրավունքներից, որովհետեւ դու ինքդ ես ստորադասում, հա։ Այսինքն բոլոր մոտեցումները այս մարդիկ խեղաթյուրում են եւ իրենց գաղափարախոսության ներքո են դնում, եւ սա շատ վտանգավոր հետևանքներով լի մոտեցում է, ինչը մենք տեսնում ենք այսօր նույն Կանադայում, որտեղ ցնողական համայնքները արդեն ցույցեր են անում, ինչ որ ձևավորված կառույցներ կա, Ամերիկայում մենք տեսնում, որտեղ մի շարք գիտական կենտրոններ, բժիշկներ եւ այլ ոլորտի ներկայացուցիչներ, հոգեբաններ ահազանգում են, որ այդ վաղ տարիքից ներդրված իբր սեռական կրթությունը հանգեցնում է երեխաների հոգեբանության խեղման եւ վաղ տարիքից սեռականացման։ Մենք նաեւ գիտենք, որ այսօր աշխարհում կա նույնիսկ կուսակցություն, ով պահանջում է օրինականացնել մանկապղծությունը, Հոլանդիայում կա նման կուսակցություն, այսինքն դրա հաջորդ կայլը արդեն դա է, եւ այսօր այն, ինչը Հայաստանում ներդրվում է, դա այն հիմքերն է ստեղծում, որ օրինակ 2-3 տարի հետո արդեն դպրոցներում մեր երեխաներին սովորեցնեն, որ գիտեք, նորմալ է, որ կա մայր 1, մայր 2, հայր 1 կամ ծնող 1, ծնող 2, հա, այս արդեն դրսում տարածված մոտեցումը, եւ մենք գիտենք, որ այսօր աշխարհում երեխաներին փոքր տարիքից, նույնիսկ առանց ծնողների գիտության, սեռափոխման են ենթարկում, հա, մենք ես ինքս էլ հրապարակել եմ տեսանյութ, ձեր եթերում էլ երևի ցուցադրենք, այո, անպայման այդ տեսանյութը։ Այսինքն այս վտանգավոր մոտեցումները այսօր ծնողները պետք է հասկանան, որ մենք ժամանակ չունենք սպասել եւ մենք չենք կարող այս մարդկանց հետ նստել եւ բանակցել եւ ասել, գիտեք, եկեք այս կետը փոխեք, այս մյուս կետը նորմալ է, թող մնա, որովհետեւ կետերի խնդիր չի, համակարգային խնդիր է։ Այս նոր չափորոշիչները ուղղակի մենք իրավունք չունենք թույլատրել, որ ներդրվեն։ Մենք պարտավոր ենք հոգ տանել երեխաների անվտանգության մասին, եւ մենք որպես չափահաս ուղղակի չենք կարող, հա, այդ մատերի արանքով նայել եւ ասել, դե լավ, դե հիմա տեսնենք թող անեն ինչ է լինում, որովհետեւ եթե մեկ սերունդ կրթվեց այս մտածելակերպով, մենք այդ երեխաներին ուղղակի վտանգելու ենք եւ այդ վտանգը հետագայում չեն կարողանալու այլևս վերականգնել։ Անի, տեսեք, կրթական չափորոշիչների մեջ մեկ նյուանս կա, որը կատարել են, հա, այն ստեղծողները, մշակողները, այնտեղ կային մի շարք վիճելի կետեր, ներառված էին վիճելի կետեր, որոնք նրանք շատ հեշտությամբ պատրաստ են հանել։ Այո։ Այսինքն փորձենք հասկանանք, սա ինչ մեսիջ էր։ Եթե նրանք հանեն այս կետերը, ապա հարցը լուծված կլինի, եւ դա նախապես մտածված էր ըստ ձեզ։ Տեսեք, երբ դուք ուսումնասիրում եք Սորոսի հիմնադրամի եւ այդ գործակալական ցանցի աշխատելաոճը, շատ հստակ է դառնում եւ պարզ է դառնում, թե նրանք ինչ մոտեցումներ ունեն եւ ինչ տեխնոլոգիաներ են օգտագործում։ Ի սկզբանե, այո, այդ չափորոշիչներում ներդրվել են կետեր, ակնհայտ
երևացող կետեր, որոնք ի սկզբանե իրենք իմացել են, որ այդ կետերը հանելու են, հա, այսինքն դրանք այո, քննարկման այո, այն քննարկման ակնհայտ երևացող կետերն են, որ իրենք շատ լավ իմացել են, որ մարդիկ քննադատելու են, եւ իրենք նաեւ իմացել են, որ դա հանելու են։ Եվ այդ կետերը այսօր, որ նրանք անում են, դա իհարկե հարցի լուծում չէ, դա ի սկզբանե իրենց կողմից ներդրված հարց է, որ իրենք էլ իմացել են, որ կհանեն եւ դրանից ոչինչ չի տուժի իրենց համար, որովհետեւ այն գաղափարական հենքը, որը ներդրված է այս չափորոշիչներում, դա ներդրված չի ինչ-որ բառային ձևակերպումներով, դա ամբողջ առարկաների ցանկով ներառված ենթատեքստերով եւ տարբեր մոտեցումներով մշակված մի վիճակ է, եւ հանելով մեկ կամ երկու կետ որևէ հարց իրանց մեզ համար չի լուծվում եւ իրենց չի խանգարում իրագործել այն ծրագիրը, որը իրենք ներդրել են։ Նույն օրինակ, տեսեք, այդ ազդեցությունը կարող է կատարվել երեխայի վաղ տարիքից հեռական կյանքով ապրելու ցանկություն, այսպես ասած, կարող է ձևավորվել ոչ միայն երբ դու երեխային ցույց ես տալիս ինչ-որ պատկեր սեռական ակտի, այլ օրինակ կարող է ձևավորվել ինչ-որ գրական ստեղծագործություն կարդալու արդյունքում, ինչ-որ առարկայի շրջանակներում ինչ-որ քննարկման արդյունքում, որը կարող է ամենևին կապ չունենալ սեռական կյանքի հետ, հա, դա հոգեբանները կարծում են շատ ավելի հստակ կմեկնաբանեն եւ կտան այդ մասնագիտական դիտարկումները, որը ի դեպ դրսում են տալիս են, թե ինչպես կարելի է երեխային մոտ առաջացնել այդ ցանկությունները, այդ կենտրոնացումը մենք տեսնում ենք, որ չափից շատ է կենտրոնացումը սեռականության վրա, զգայարանների, զգացմունքների, հա, ամբողջ կրթական չափորոշիչ ների գրեթե բոլոր առարկաներում մենք տեսնում ենք այդ երեխան պետք է գիտակցի իր հակումները, իր զգացմունքները, պետք է տարբերակի, պետք է կարողանա արտահայտել, հա, այսինքն արդեն իսկ երբ դու երեխային փոքր տարիքից կենտրոնացնում ես այդ զգայարանների վրա, դու նրան ստիպում ես արդեն մտածել նաև սեռական կյանքի մասին, եւ դրան էլ գումարում ենք 1-2 ինչ որ ստեղծագործություն գրականության կամ ինչ որ պատկերներ, ինչ որը տեսանք, որ արդեն ներդրվել է դպրոցական դասական, մոտեցումներ, 1-2 սեմինարներ եւ արդեն այդ պրոցեսը սկսվում է, սերունդը սկսում է բղծվել։ Գիտեք, խնդիրն այն է, որ այսօր շատերը չեն գիտակցում այս ամենի խնդիրը որպես մեր ազգի գոյության համար անվտանգության սպառնալիք։ Երբ մենք հանում ենք մեր ազգային մոտեցումները, ի դեպ այստեղ կուզեմ նաև շեշտել, որ որպես կանոն նույն այդ սորոսականները, երբ խոսում ես ազգային ավանդույթների եւ ազգային մոտեցումների մասին, հակադրում են դրան, որ հա, դուք ուզում եք, որ կանաց ծեծեն, չգիտեմ, երեխաներին ծեծեն, գորան երեխաների վրա, սակայն այստեղ ուզում եմ ասել, որ նախ իրենց տեսակետներն են խեղաթյուրված սորոսականների, հա, և խեղաթուրված են նաև այն մարդկանց տեսակետները, ովքեր կանանց եւ երեխաներին ծեծելու կողմնակիցներ են, հա, խոսքը գնում է առողջ նորմալ հասարակության մասին, առողջ ընտանիքի ինստիտուտի մասին, որը ի դեպ մենք նաև երբ ասում ենք հայ ընտանիք, մենք ի նկատի ունենք ազգային արժեհամակարգը կրող ընտանիք, բայց ընտանիք հասկացությունը որպես հասարակության առողջ միավոր գոյություն ունի բոլոր ազգերի մոտ, եւ նույն արևմուտքում այսօր կան շատ մարդիկ, ովքեր դեմ են այս այլասերվածության քարոշչությանը երեխաների շրջանում, եւ իրենք են այդ առողջ ընտանիքի գաղափարախոսության կրող, եւ իրենք այսօր չգիտեն ինչպես պաշտպանել իրենց երեխաներին այս այլասերվածություններից եւ այս տենդենցներից, որոնք շատ վտանգավոր հետևանքներ են ունենում, հա, այսինքն մենք այսօր պետք է հասկանանք, որ մեզ համար որպես ազգ շատ կարևոր է պահպանել մեր ինքնությունը, շատ կարևոր է այդ հայրենասիրական մոտեցումներով մեծանալ, որովհետև երբ մենք երեխաներին դպրոցում կենտրոնացնում ենք նրա վրա, որ դու առաջին հերթին պետք է մտածես քո մասին, այդ եսակենտրոն կրթությունը, որ այսօր փորձ է արվում ներդրվել, դա կարող է ունենալ լուրջ հետևանքներ։ Մենք գտնվում ենք պատերազմական իրավիճակում, մենք շրջապատված ենք թշնամական երկրներով, մենք այդ հայրենասիրությունը եւ ազգը պաշտպանելու, ընտանիքը պաշտպանելու գաղափարները ուղղակի իրավունք չունենք այսօր ստորադասել եւ տանք այդ կրթական ոլորտը մարդկանց, ովքեր զբաղված են թուրքերին սիրել քարոզելով եւ քննադատելով ու քարկոծելով այն ամենը, ինչ ազգային է։ Ի դեպ այստեղ կուզեմ նաև մի նկատառում եմ
ասեմ, որ նույն այդ սորոսականները առաջին հերթին իրենք են խախտում մարդու իրավունքները։ Եթե նկատել եք, այդ մարդիկ ստաբիլ մտնում են մարդկանց ընտանիքներ, մարդկանց սեռական կյանք, անձնական կյանք։ Բայց եկեք մենք հարց տանք, հա՞, անձնական տարածքի հարցը։ Այո, ո՞վ է իրավունք տվել, ո՞վ է իրավունք տվել սորոսականին ինձ կամ ձեզ ասել, թե մենք ինչպես պետք է ապրենք։ Ո՞վ է իրանց տվել այդ իրավունքը։ Ո՞վ է ասել, որ ինչ որ մեկը ով գումար է ստանում Սորոսի հիմնադրամից եւ շատ հնարավոր է, կան նաեւ որոշակի տեղեկություններ դա փաստող, որ այդ գումարը տրվում է Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից այդ հիմնադրամին, ինչ որ պատվերների շրջանակներում, այդ մարդը պետք է գա ձեզ ասի, դուք որ տարիքից պետք է ամուսնանաք, որ տարիքից պետք է սեռական կյանքով ապրեք, կամ ձեր ընտանիքում հայր իշխանություն պետք է լինի, թե մայր իշխանություն, հասկանում եք։ Ո՞վ են այդ մարդիկ։ Առհասարակ նրանք ունեն իրենց տեսակետը, շատ լավ թող գնան ինչ որ մի անկյունում նստեն, քննարկեն եւ իրենց գաղափարները իրար մեջ կիսվեն, բայց այդ մարդիկ իրավունք չունեն այսօր գալ իրենց գաղափարը տարածել մյուսների վրա։ Այո, եւ պարտադրել մի ամբողջ ազգի, որ այն մոտեցումները, որը որ իրենք ունենք, որը ի դեպ ապացուցվել է աշխարհում, որ խեղաթյուրված է եւ տանում է կործանման, այսօր պետք է բերեն եւ փաթաթեն մի ամբողջ ազգի վրա։ Իհարկե այստեղ հարց է առաջանում եւ հետաքրքիր է, թե ինչու են ընտրվել հենց ձեր նշած, հա, անձինք այս հանրակրթական չափորոշիչները մշակելու համար, եւ հետաքրքիր է, դուք կարծում եք այս չափորոշիչները ամբողջական վերանայման կարիք ունեն փոփոխության, թե խոսքը կետերի մասին է, որը պետք է հանել եւ փոփոխել այլ կետերով։ Ոչ, նախ առաջին հերթին այս չափորոշիչները առհասարակ համակարգային փոփոխության կարիք ունեն, ինչպես նշեցի, այսինքն եւ փոփոխման կարիք ունեն այն խմբերը ամբողջությամբ, որոնք որ այսօր զբաղված են այս չափորոշիչների մշակմամբ։ Այդ մարդիկ, սորոսականները, որևէ իրավունք չպիտի ունենան անգամ մոտ գնալ ինչ որ չափորոշիչի մշակմանը։ Հասկանում եք, իրենք մարդիկ են, ովքեր վճարվում են Ջորջ Սորոսի կողմից, մարդու կողմից, ով Թուրքիան համարում է աշխարհի ամենադեմոկրատական երկիրը։ Այսինքն մարդը հայտարարել է այդ մասին, մարդը հայտարարել է, որ ամբողջ աշխարհը պետք է օգնի Թուրքիային, եւ այդ մարդը վճարում է ինչ-որ մարդկանց, ովքեր Հայաստանում մշակում են կրթական չափորոշիչներ։ Դա աբսուրդ է։ Իսկ ովքեր պետք է զբաղվեն չափորոշիչների մշակմամբ, հստակ մասնագետներ, բայց դուք նշում եք ոնց էլ, հա, այսպես ասած, փորձում ենք քննարկել յուրաքանչյուր անձ ինչ որ տեղից ֆինանսավորվում է, այսինքն բոլորին ասում են սորոսական է, այսինչական է, այսինչական է, այդ պահը փորձենք հասկանալ, ովքեր պետք է զբաղվեն չափորոշիչների մշակմամբ։ Տեսեք, մեկ այլ բան է, երբ օրինակ ինչ որ անձ աշխատում է ինչ որ կառույցում, որը այդ կառույցը եւ այն ֆինանսական աղբյուրը, որը որ ֆինանսավորում է այդ կառույցը, չի ասոցացվում թշնամական պետության հետ։ Հա, դա լրիվ ուրիշ բան է։ Ես հասկանում եմ, դուք ինչի նկատի ունեք, օրինակ այսօր բոլորին պիտակավորում են, սա չգիտեմ, այս քաղաքական ուժից է, նա մյուս քաղաքական ուժից է։ Երբ մենք հատկապես մեր երկրում դա շատ տարածված է, բայց մենք պետք է կարողանանք տարբերակել, որ գոյություն ունեն ներքին թշնամիներ, որոնք սորոսականներն են այս դեպքում։ Այս մարդիկ չեն թաքցնում դա։ Այսինքն այս մարդիկ տարիներ շարունակ, մենք նայում ենք այդ զեկույցները, իրենց գրած ուսումնասիրությունները, տարիներ շարունակ այս մարդիկ քննադատել են ազգայինը, այս մարդիկ տարիներ շարունակ քարոզել են ԼԳԲՏ չակերտավոր իրավունքները, այնիշ նրանք ուղղակի զբաղվել են ԼԳԲՏ քարոշչությամբ, այս մարդիկ տարիներ շարունակ գրել են, որ պետք է դպրոցներում ներդրվի ԱՀԿ չափորոշիչներով սեռական կրթություն, որը ԱՀԿ չափորոշիչների մասին ես շատ եմ խոսել, վերաբերում է 0 տարեկանից սկսած երեխաների շրջանում ինչ որ սեռական դաստիարակության չակերտավոր նյութերի տարածմանը։ Այս մարդիկ երկար տարիներ շարունակ փորձել են ապականել այնինչ կարևոր է հայի համար՝ բանակը։ Այս մարդիկ տարիներ շարունակ փորձել են վարկաբեկել բանակի հրամանատարական կազմը, մեր բանակում ինչ վերագրել դեպքեր, որոնք գոյություն չեն ունեցել եւ որոնք հետագայում հերքվել են, ծաղրել են ազգայինը, նրանք ադրբեջանասիրության մի հատ այսպես քարոշչությամբ էին զբաղվում, որը շատ վտանգավոր է Հայաստանի դեպքում։
Այսինքն, երբ հասկանում ենք այս ամենը եւ կան փաստեր եւ տեսնում ենք, մենք այլևս չի առաջանում այդ հարցը, որ այս մարդիկ չպիտի գործ ունենան մեր կրթական չափորոշիչների մշակման հետ։ Դա փաստ է։ Ոչ մի կերպ պետք չի նրանց թողնել, որ մոտ կան։ Ինչ վերաբերում է նրան, թե ով պետք է մշակի, գիտեք, Հայաստանում կան բազմաթիվ լավ մասնագետներ, ովքեր որևէ մեկի չեն ասոցացվում, նույնիսկ քաղաքականացված էլ չեն։ Իրականում կան։ Կան դասախոսներ, կան ուսուցիչներ, վաստակավոր, երկար տարիների փորձ ունեցող, իրականում հասկացող, թե երեխայի հոգեբանությունը, թե ազգային մտածելակերպ կրող, հա, այսօր այս մարդիկ առաջարկում են, որ եթե նայեք նույն իրենց մոտեցումները ուսուցչական կազմի վերաբերյալ, նրանք առաջարկում են ամբողջովին փոխել ուսուցչական կազմը եւ վերել նոր, ինչ իրենց նման մտածող մարդկանց, եւ բնականաբար այս մարդիկ չեն հասկանա, որ տարիների փորձ ունեցող ուսուցիչը նրանց համար որևէ արժեք չունի, նրանք պետք է ազատվեն այդ ուսուցչից, որովհետեւ այդ ուսուցիչը կրում է հայի ազգային մտածելակերպ, եւ այդ ուսուցիչը երեխային վերաբերում է որպես իր սեփական երեխայի, այլ ոչ թե ինչ որ դիտարկում է որպես մատերիալ, այսպես ասած, կոպիտ, եթե ասենք, որի ուղեղում պետք է ներդնի այդ զոմբիացման գաղափարախոսությունը, այս սա է հարցը, եւ այսօր ինչ որ տեղի է ունենում, դա կոչվում է համընդհանուր զոմբիացում, որին այնպես չէ, որ մենք միակ երկիրն ենք, որ բախվում ենք, բայց որպես պետություն դա մեր համար զուտ գոյության, ֆիզիկական գոյության խնդիր է։ Հիմա մենք խոսեցինք հա զոմբիացումից, այսպես երեխաներին վաղ տարիքից սեռական դասյարակություն ներարկելու մասին։ Մենք միջազգային փորձին կանդրադառնանք, բայց տեսանյութը ներկայացնենք, խնդրենք մեր օպերատորին, տեսնենք ինչ է կատարվում այն երկրներում, որտեղ գործում է այսօրվա մեր կրթական համակարգը։ And good morning to you. How cool is this? Good morning, America. Thank you guys all for being here. Thank Desmond, you. Your parents. Yes. Thank you for reminding us all to be who we are on the inside. Ինչպես տեսանք, այս տեսանյութում երեխաները արդեն իսկ այլասերված են, հա, այստեղ հստակ մանկապղծության տարեր է նկատվում։ Անի, այսինքն փորձում ենք այս ամենը տեղափոխել Հայաստանի Հանրապետություն այս, հա, կրթական չափորոշիչների շնորհիվ։ Ինչպես պայքարեց սրա դեմ, սա ինչ էր։ Նախ մի փոքր հասկանանք, սա ինչ էր։ Սա երեխայի օգտագործման վառ օրինակ էր։ Այսինքն մարդիկ փոքր տարիքից սկսած արդեն երեխաներին տարբեր գաղափարներ ներարկելով ուղղակի երեխաներին դարձնում են ԼԳԲՏ քարոշչության առարկա, օգտագործում են երեխաներին։ Դա ինչպես է տեղի ունենում, դա արդեն երբ դպրոցներում ներդրվում է այդ տրանսգենդեր երեխաների գաղափարը, որ այո, նորմալ է, որ կարող են երեխաները իրենց, եթե աղջիկ է, տղա է իրենց գում եւ հակառակը, դա նորմալ է եւ պետք է փոքր տարիքից արդեն այդ հորմոնների միջոցով սեռափոխմանը գնալ, դրա արդյունքը սա է լինում։ Հայաստանում մենք որ փուլում ենք գտնվում, մի փոքր բացատրենք, որ պարզ լինի, հա։ Առաջին քայլով ներդրվում է այդ հակախտրականության ակտիվ քարոշչությունը, ինչը այսօր կա մեր կրթական չափորոշիչներում։ Կարող է չնշվել, որ խոսքը վերաբերում է սեռական կողմնորոշման պայմանավորված խտրականության, այլ ուղղակի այդ հակախտրականության քարոշչությունը ներդրվում է, հիմքերն են դրվում, հա, և ներդրվում է այդ սեռական կրթության վաղ տարիքից սկսած այդ սեռական թեմաները, նույն զգացմունքներ, զգայարաններ, ինչի որ ես նշեցի, հակումներ եւ այլն, հա, դա հիմքերն են։ Հիմքերը ներդնելուց հետո արդեն երկրորդ քայլով անցում է կատարվում, մենք տեսանք, որ վերջերս հանձնարարվեց վարչապետի կողմից սոցիալական ծառայողների ներդրումը դպրոցներում, որոնք որ պետք է իրագործեն Լանզարոտեի կոնվենցիայով նախատեսված կետերը։ Դա ինչ է նշանակում։ Երկրորդ քայլով արդեն դպրոցներ են գործուղվում մասնագետներ, ովքեր աշխատում են երեխաների հետ։ Եվ նրանք երեխաների հետ շփումներով կարող են օրինակ բացահայտել, որ այս երեխան իրեն հոգեբանորեն ճնշված է զգում, որովհետև նա տղա է, բայց իրականում ինքը աղջիկ է եւ այլն, հա։
Սա երկրորդ քայլն է, որ արդեն սկսվում են այս խոսակցությունները եւ այս աշխատանքները։ Երրորդ քայլով արդեն ներդրվում է այդ ԼԳԲՏ քարոշչությունը ամբողջովին դպրոցական ծրագրերում, դա ինչպես դրսում ենք տեսանք արդեն այս երեխայի օրինակով, եւ արդեն ինչ որ մի պահից սկսած ծնողը որևէ իրավունք չի ունենում իր երեխայի նկատմամբ, որովհետեւ օրենսդրորեն ամրագրված են այն մարմինները եւ այն մարդիկ, ովքեր պատասխանատու են երեխայի նկատմամբ, այսպես ասած, բռնություններ չկիրառելու համար, խոսքը գնում է ծնողների կողմից բռնությունների։ Եթե ծնողը ապտակում է, ուրեմն բռնություն է կիրառում իր երեխայի նկատմամբ։ Դեռ ֆիզիկականի մասին ես չեմ ուզում խոսել, մենք նույնպես կարող ենք, ես ինքս դեմ եմ, որ երեխայի նկատմամբ որևէ ֆիզիկական բռնություն կիրառվի, բնականաբար որևէ նորմալ մարդ չի կարող դրան կողմ լինել, բայց խոսքը չի գնում ֆիզիկական բռնության մասին։ Խոսքը գնում է հոգեբանական բռնության մասին, որը ի դեպ չի բացվում, այսինքն մենք եթե ասենք որն է հոգեբանական բռնություն, մենք չունենք հստակ կետեր, որ ասենք այ օրինակ սա։ Խոսքը գնում է վերացական բռնությունների մասին, որ օրինակ նույն այն, որ ծնողը երեխային ասի, գիտես, տղա ջան, դու տղա ես, եւ քեզ պետք է պահես օրինակ տղայի նման, այ դա արդեն դիտարկվելու է որպես բռնություն եւ խտրականություն։ Այստեղ նաև կուզեմ մի փոքր խոսենք այն մասին, որ այս մարդիկ այդ իրավունքների հավասարությունը այնքան է խեղաթյուրել, որ աղջիկ տղա իրավունքների հավասարությունը բերվել է այն դաշտ, որ տարբերակում չկա այլևս, նույնականացում է գնում, բայց նույնականացումը կապ չունի իրավունքների հավասարության հետ։ Եվ հենց այստեղից էլ առաջանում է այդ խնդիրը, որ փոքր տարիքից սկսած, երբ երեխաների նկատմամբ ծնողի կողմից արվող դաստիարակչական գործողությունները բնութագրվում են որպես հոգեբանական բռնություն, ինչի հիմքով արդեն սոցիալական աշխատողները իրավունք ունեն օրինակ այդ ծնողին զրկել ծնողական իրավունքներից ինչ որ ժամանակահատվածով եւ այդ երեխային տալ խնամատար ընտանիքների, ֆոստեր ընտանիքների, որը դրսում կա, հա։ Այսինքն ինչ է տեղի ունենում, եթե շատ ինքը շատ ծավալուն թեմա է իրականում, եւ եթե փորձենք քայլերով ասել ինչ է տեղի ունենում, որ այս ամեն ինչի ներդ այսօր մենք գտնվում ենք առաջին փուլի ավարտի վրա արդեն, այսինքն ներդրվում է այդ հիմնական հասկացությունները, օրենսդրորեն ամրագրվում է այդ սոցիալական աշխատողների ներգրավվածությունը դպրոցներում, եւ փաստացի ստեղծում են այն բոլոր հիմքերը, որ շատ կարճ ժամանակում մենք մոտենանք արդեն այն իրավիճակին, որը որ կա մի շարք երկրներում։ Որը այսօր մենք մի քիչ առաջ տեսանք, մոտավորապես այդպիսի կերպար։ Այո, մոտավորապես այդպիսի կերպար, այո, կարող ենք ունենալ, եւ դա ամենևին այսօր գուցե շատերը նայեն եւ ասեն, դա հնարավոր չէ մեր հասարակությունում, բայց գիտեք ինչ, եկեք հիշենք սրանից մի քանի տարի առաջ ինչեր էինք մենք ասում, որ հնարավոր չի։ Այսօր հնարավոր դարձավ։ Այնպես որ եթե ոչինչ չանենք, հնարավոր է լինելու, սա էլ է հնարավոր լինելու։ Եվ այս ոնց է տեղի ունենում այս պրոցեսը, կետերը։ Ծնողը փաստացի երեխայի նկատմամբ իր բոլոր իրավունքները կորցնում է, որպես դաստիարակող ծնողը այլևս չի դիտարկվում, հա, որովհետև երեխային դաստիարակում են մի գաղափարախոսությամբ, որը ձեռնտու է ինչ-որ մարդկանց, երեխան շատ եսակենտրոն է լինում, ընտանիք գաղափարը այնքան է նույն այս նոր կրթական չափորոշիչներով, եթե նայեք ընտանիքի մասին մի 2-3 անգամ հիշատակում են ամենաառված, եւ այդ ընտանիքի հետ կապը, երեխայի եւ ընտանիքի ամբողջականություն ամբողջովին համված է եսակենտրոն անձերի, եսակենտրոն անձ են նրանք ցանկանում դաստիարակել, մարդով մտածում է միայն իր զգացմունքների, իր նպատակների եւ այլնի մասին, հա։ Եվ այս երեխան արդեն շփվելով նույն այդ սոցիալական ծառայողների հետ, սոցիալական ծառայողը կարող է դիտարկել, օրինակ, եթե երեխային ծնողը ասի, որ պետք է նստես դասերից սովորես, դա կարող է դիտարկել որպես հոգեբանական բռնություն, որովհետև երեխան իրավունք ունի դասերից սովորելու, հա։ Երեխան իրավունք ունի անելու այն, ինչ ինքը ուզում է, հա, այսինքն այնքան է ամեն ինչ խեղաթյուրված, որ ինչ որ մի պահի ծնողը ուղղակի հասկանում է, որ ինքը այլևս որևէ իրավունքներ չունի իր երեխայի նկատմամբ, ինչը դրսում այսօր մենք տեսնում ենք ինչ է կատարվում եւ ինչպես են հողոքում այս ամենից։ Մենք միջազգային փորձի մասին խոսեցինք, բայց եկեք ընդունենք, որ շատ երկրներում, որ այս, հա, երևույթը, այսպես ասած, արդեն գործում է, շատ-շատերը արդեն դեմ են ծնողների, որովհետեւ տեսնում են, որ երեխան իրոք ապականվում է, ծնող-երեխա կապը կորում է, չեմ խոսում էլ հայրենիքի, ազգայինի մասին, որը ընդհանրապես երրորդ, չորրորդ պլան է մղված։ Դա եւս ունեք, կարծում եմ դուք էլ կփաստեք։ Հետաքրքիր է, այսինքն այս ամենը տեսնելով, հա, մենք, քանի որ միջազգային փորձը
վստահ եմ գոնե ուսումնասիրել են։ Այս ամենը տեսնելով մեր իշխանությունները, մեր կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության աշխատակիցները, ինչպես են հանդգնել, այսպես ասած, այս ամենը բերել, ներկրել Հայաստանի Հանրապետություն, որը գիտենք հպարտանում ենք առաջին ազգն ենք, առաջինն ենք ընդունել քրիստոնեությունը եւ այլն, բայց հիմա մենք դուրս ենք եկել ինքներս մեր դեմ, մեր ազգայինի, մեր հայրենիքի դեմ։ Ինչ պատկեր է ստացվում Անի։ Բայց իրենք դրա համար են եկել։ Այսինքն այնպես չէ, որ այդ մարդիկ չեն հասկացել։ Իրենք այդ պատվերը, Սորոսի հիմնադրամը այդ պատվերը ստացել է եւ հիմա կատարում է այդ պատվերը։ Այսինքն մարդիկ տարիներ շարունակ ինչ որ այսպես ասած իրենց կոտորելով եւ ինչ որ ամեն օր քարոշչություն տանելով, ամեն ինչ անելով եկել են հասել են այն վիճակին, որ այսօր իրենք իշխանություն են։ Այսինքն սա է իրական ժողովրդավարությունը։ Ոչ, սա որևէ կապ չունի ժողովրդավարության հետ։ Հենց սա է հարցը, որ այդ Սորոսի հիմնադրամի կողմից առաջ քաշված գաղափարները որևէ կապ չունեն ոչ ժողովրդավարության, ոչ մարդու իրավունքների։ Դրանք կեղծ, խեղաթյուրված, քայքայիչ ծրագրեր են, որոնց դեմ այսօր նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որը համարվում է ժողովրդավարության, այսպես ասած, ամենա կենտրոններից մեկը, այնտեղ չի ընկալվում եւ չի ընդունվում։ Եվրոպական մի շարք երկրներում չի ընկալվում։ Ես գիտեմ բազմաթիվ կենտրոններ, մասնագետներ, ովքեր հիմնավորված ապացուցում են, փաստում են, որ սա կապ չունի, նախ եկեք հասկանանք այդ հիմնադրամը, Սորոսի հիմնադրամը, ինչի համար են նրան պետք որևէ երկիր փչացնելու, հա, պարզ եթե ասենք, պետք չի ընկնել ինչ-որ դավադրությունների, տեսությունների հետևից, կա շատ պարզ, հստակ նպատակ։ Նպատակ առաջին՝ գումար աշխատելու համար, այսինքն վերցնում ես ինչ-որ մի երկիր, հասկանում ես քեզ ինչն է պետք քանդել, որպեսզի դու կարողանաս այնտեղ շատ գումար աշխատես, օրինակ Ուկրաինայի օրինակը, եւ երկրորդ պատվեր է ստանում մեկ այլ երկրից, օրինակ այդ երկրի թշնամական երկրից, այդ երկիրը ներսից քանդելու, ուղղակի այնպես անելու, որ այդ երկիրը ինքն իրենով փլուզվի, հաշվի առնելով այն կապերը, որը որ ունի նույն Ջորջ Սորոսը Թուրքիայի նախագահի հետ, Ադրբեջանի նախագահի հետ, այն թրքասիրությունը նույն Ջորջ Սորոսի մոտ, հա, նկարները կփաստեն դրա մասին, որ Էրդողանի, հա, եւ Ջորջ Սորոսի, այո, միայն նկարները չի, հա, այսինքն ամեն ինչ շատ պարզ է եւ ակնհայտ։ Այդ հիմնադրամը ուղղակի ինչ որ X գումարի շրջանակներում կատարում է այդ պատվերը։ Հիմա այս մարդիկ ստացել են պատվեր ներդնել հետեւյալ գաղափարները, որոնք հասարակությունը կվերածեն զոմբիների, հեշտ կառավարելի զոմբիների, որոնց հետ այլևս որևէ խնդիր չի լինել, ոչ մեկ չի հելնի պայքարի իր հայրենիքի համար, որովհետև հայրենիք գաղափարը հանված կլինի մարդկանց մոտ, ոչ մեկ չի պայքարի իր ընտանիքի համար, որովհետև ընտանիքը այլևս արժեք չի լինի այդ մարդկանց համար։ Հասկանում եք, պետք է ի սկզբանե հասկանանք այս մարդիկ ինչի համար են եկել, որ պարզ լինի, թե նրանք այսօր ինչ են անում։ Եվ մի ամտություն է կարծել, թե այդ մարդիկ չեն անելու այն, ինչ որ իրենք պետք է անեն։ Ես իհարկե ուզում եմ հավատալ, որ նույն այդ Սորոսի հիմնադրամի կողմից պատվիրված ծրագրերում աշխատող մարդկանց մեջ կան մարդիկ, ովքեր չեն հասկանում ինչ են անում։ Ես ուզում եմ անկեղծ հավատալ դրան։ Եվ այդ մարդիկ, եթե կան այդպիսիք, այսօր կա բազմաթիվ փաստեր, որոնց կարող են ծանոթանալ եւ հետ կանգնել այս ծրագրերում իրենց ներգրավվածությունից։ Այսինքն ես չեմ ուզում ասել, որ բոլոր այն մարդիկ, ովքեր աշխատում են այս ամեն ինչի մեջ, իրենք գիտեն, որ իրենք զբաղված են, օրինակ, Հայաստանը քանդելով եւ մեզ որպես ազգ կործանելով, հնարավոր է եւ չգիտեն։ Եվ եթե չգիտեն, լավ կլինի հնարավորինս շուտ իմանան եւ զերծ մնան այս ամեն ինչից։ Լավ, Անի, փորձելով ամփոփել, տեսեք, այս ԼԳԲՏ քարոզը 2018 թվականից հետո, այս հեղափոխությունից հետո, ինչպես տեսնում ենք, ավելի արկայծուն է դառնում, այսպես ասած, նրանց իրավունքները սկսում են պաշտպանել եւ այլն, եւ այդ ֆոնի վրա տեսնում ենք, որ ամբողջ աշխարհում, Հայաստանում եւս, այսպես ասած, գլոբալիստները իրենց իրավունքները սկսեցին վերհանել, սկսեցին ավելի շատ խոսել գլոբալիզացիայի, այսպես ասած, ինչպես մեր վարչապետներ ասում, թավիշ էր ամեն ինչ, այսպես ասած, թավշա հեղափոխություն, ժողովուրդը, չգիտեմ, ժողովրդավարական երկիր ենք ստեղծելու եւ այլն։ Փորձենք հասկանալ գլոբալիստ եւ ԼԳԲՏ համայնք, դրանք որքանով են միմյանց հետ փոխ կապակցված եւ ինչ բերեց իր հետ գլոբալիզացիան այս ամենի հետ։ Նախ ուզում եմ մի նորություն հայտնել, որ
Pink Armenia հասարակական կազմակերպությունը սորոսական 3 հրճակել էր օգոստոսի 3-ը ԼԳԲՏ ազգային օր։ Այսինքն մենք ուզում ենք տեղեկացնել ԼԳԲՏ համայնքին, չէ, ուզում ենք տեղեկացնել մեր հեռուստադիտողներին, որ արդեն Հայաստանում ինչ-որ ազգային տենց օր գոյություն ունի, հա։ Սա մեկ, երկրորդը, նախ նորից եմ կրկնում, որ այդ մարդիկ ԼԳԲՏ անձանց մասին է խոսքը, միասեռական կամ այլսեռական կողմնորոշում ունեցող, մենք չենք կարող ասել, որ այդ մարդիկ չկան եւ չպիտի։ Այդ մարդիկ կան։ Այդ մարդիկ կան, այդ մարդիկ ունեն իրավունքներ, ոչ մեկ իրենց իրավունքները չի ոտնահարի, եթե չլինի այս քարոշչությունը։ Խոսքը անձերին չի վերաբերում, խոսքը վերաբերում է քարոշչությանը։ Այն մարդիկ, թե ինչ, ով ինչ սեռական կողմնորոշում ունի եւ ով ինչ է անում իր տանը, հա, դա իր խնդիրն է։ Այսինքն, որևէ մեկը իրավունք չունի քննարկել եւ դա ինչ որ բերել հանրային դաշտ։ Հենց այստեղ է ամենակարևոր հարցը, որ նույն սորոսականները այս թեմաները բերելով հանրային դաշտ եւ քարոշչություն անելով առաջին հերթին ոտնահարում են նաեւ այդ մարդկանց իրավունքները։ Հաս այլ հասկանանք։ Այսինքն, խոսքը չի գնում ինչ-որ խոցելի խմբի իրավունքների պաշտպանության մասին, խոսքը գնում է այդ բոլոր մարդկանց իրենց նպատակների համար օգտագործելու մասին եւ բերելու մի վիճակի, երբ հասարակությունը հենց ինքը կամ կսկսի ագրեսիվ գործողություններ անել այս մարդկանց նկատմամբ, որը նրանք նորից կօգտագործեն եւ նորից ավելի շատ քարոշչություն կսկսեն անել, հա, եւ երկրորդը այս գաղափարների այլասերման մասին են գնում խոսքը։ Տեսեք, մարդիկ ինչ որ հնարել են 300 տեսակի գենդերներ, արդեն աբսուրդի է հասնում սա։ Այո։ Հասկանում եք, այսինքն մենք չենք խոսում ինչ որ այլ կողմնորոշում ունեցող մարդկանց իրավունքների պաշտպանության մասին։ Սորոսականները դա չեն անում։ Սորոսականները այլ առհասարակ որևէ մեկի իրավունքները չեն պաշտպանում։ Եւ նույնիսկ եթե կան դեռահասներ, ովքեր որ այդ ցանցի մեջ են ընկել եւ նրանց օգտագործում են, ես իրոք ուզում եմ, որ իրենք էլ հասկանան, որ առաջին քայլով նրանք պետք է փրկեն նախ իրենց, հեռու մնալով այդ մարդկանցից, որովհետեւ նրանք իրենց չեն օգնելու, այլ օգտագործելու են։ Այո, նրանք օգտագործելու են։ Ինչ վերաբերվում է գլոբալիզացիային, այստեղ նույնպես կուզեմ տարանջատենք, որովհետեւ այնինչ անում է Սորոսի հիմնադրամը եւ այն գաղափարախոսությունը, որ ունի այդ հիմնադրամը, այդքան էլ կապ չունի գլոբալիզացիայի հետ, որովհետև գլոբալիզացիան միջի ավելի ուրիշ հասկացություն է եւ նաեւ մենք պետք է հասկանանք կոնկրետ ինչ գլոբալիզացիայի մասին ենք խոսում, գոյությունի կամ տեսական գլոբալիզացիան բաց սահմաններ էր ենթադրում իրենից եւ այսինքն այստեղ վարակույները բացվում էին շատ երկրների։ Տեսեք, նորից եմ ասում, տարբեր տիպի գլոբալիզացիաներ, այսինքն գլոբալիզացիայի տարբեր ձևեր գոյություն են, գոյությունի տնտեսական գլոբալիզացիա, հա, մշակութային եւ այլն եւ այլն եւ այլն։ Եվ այն մեկնաբանվում է նաեւ տարբեր մասնագետների կողմից տարբեր ձևով։ Գլոբալիզացիան ինքը իրենով, որպես օրինակ տնտեսական գլոբալիզացիա, եթե ասում ենք, ինքը ունի նաեւ դրական կողմեր, բայց այս դեպքում, երբ խոսքը գնում է Սորոսի հիմնադրամի նպատակների մասին, մենք գլոբալիզացիայի հետ գործ չունենք։ Մենք գործ ունենք ավելի վտանգավոր վիճակի հետ, երբ ներդրվում է կոնկրետ հստակ ինչ-որ ծրագիր, որի նպատակը գումար աշխատելն է եւ քանդելն է այդ հասարակությունը, հա։ Սա լրիվ ուրիշ բան է եւ ոչ մի կապ չունի, որ ոչ գլոբալիզացիայի հետ կապ ունի, ոչ ինչ-որ ավելի վերին գաղափարների հետ կապ ունի։ Ինչ վերաբերում է գաղափարախոսությանը սորոսականների, իրենք որպես հիմք վերցրել են պոպերի տեսությունը, ըստ որի պետությունը որպես ինստիտուտ չի ընդունվում, այսինքն նրանք չեն ընդունում պետությունը, նրանց համար անընդունելի է պետական հիմնասյուներ հանդիսացող օրինակ իրավապահ համակարգը, բանակը, այն ամեն ինչը, ինչը պետության հետ է ասոցացվում սորոսականների գաղափարախոսությամբ, անընդունելի է։ Եվ ո՞րն է նրանց նպատակը ստեղծել հասարակություն, որը կմտածի այնինչ իրենք են ուզում, հա, այսինքն պատկերացրեք նույն այս 300 տեսակի գենդերը, պատկերացրեք երեխաներին արդեն փոքր տարիքից սկսած կենտրոնացնում են միայն սեռականության վրա, եւ երեխան սկսում է մտածել նախ, եթե ինքը չի կողմնորոշում ինչ սեռի է, մենք չենք կարող խոսալ այլևս առողջ մարդ ձևավորելու մասին, հա, այսինքն ինչ սովորելու են արկա, այսինքն հա, փոքր տարիքից այս երեխան փորձում է հասկանալ ինչ գենդերը, ինչ սեռ ունի, տարօրինակ հարց է, որը որ հանգեցնելու է նրան, որ այս մարդու ուղղակի դառնալու է շեղված, հոգեպես խեղված անձնավորություն է մեծանալու։
միջև կողնորոշվի այդ տարբեր ամեն տարի թարմացվող գենդերային ցուցակներից արդեն մահանալու ժամանակը կգա, այսպես ասենք, ավելի դաժան։ Հա, այսինքն խոսքը սորոսականների դեպքում խոսքը գնում է կոնկրետ զոմբիացած հասարակություն ստեղծելու մասին, որը կլինի հեշտ կառավարելի, եւ եթե չի ենթարկվի այն մարդկանց, ովքեր որ վճարել են, որպեսզի այդ հասարակությունը այդպեսին լինի, ուղղակի կվերանա, ֆիզիկապես կոչնչանա։ Այսինքն ես ուզում եմ, որ մարդիկ հասկանան, որ այսօր մենք իրոք ունենք լուրջ անվտանգության խնդիր, զուտ որպես ազգ, որպես պետություն մեր գոյության համար, եւ արդեն երբ մտնում են կրթական համակարգ, արդեն երբ փոքր տարիքից փորձում են երեխաներին այս գաղափարներով մեծացնել, սա պետք է լինի վերջին ահազանգ, այլևս սпасելու ժամանակ ուղակի չկա։ Շնորհակալ եմ Անի ձեզանից այս հետաքրքիր հարցազրույցի, որոշակի ինֆորմացիա բացեցիք մեզ համար, հույսով եմ մեր հասարակությունը եւս այսպես ասած ականջալուր կլինի։ Շարունակեք ձեր արդար պայքարը, կարծում եմ մենք կրկին կհանդիպենք, որովհետեւ թեման ծավալուն է, եւ վերջին խոսքի իրավունքը միշտ մեր հյուրերին ենք տալիս, եթե ավելացնելու բան ունեք, խնդրեմ։ Ձեզ եմ շնորհակալ, ուզում եմ ընդամենը դիմել ծնողներին եւ մեր հասարակության չափահաս մարդկանց, որպիսի հերթական անգամ նրանց կոչանելով այս ամենին վերաբերվել շատ լուրջ եւ հասկանալ վտանգավորության աստիճանը։ Մենք իրոք այլևս սпасելու ժամանակ չունենք եւ պետք է արմատախիլ արվի այս սորոսական մոտեցումները մեր հասարակությունից։ Երևի թե այսքանը։ Շնորհակալություն։ Այս հարգելիներս ինձ մնում է հիշեցնել, որ իմ այսօրվա հյուրը անվտանգ կրթություն հարթակի հիմնադիր, ՎԵՏՕ շարժման նախաձեռնող խմբի անդամ Անի Հովհաննիսյանը։ Մնացեք մեր հետ, կհանդիպենք։